Բարև ձեզ, Ֆակտոր TV-ի զրուցակիցն է Modus Vivendi հետազոտական կենտրոնի հիմնադիր քաղաքագետ Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Պարոն Պապյան, երեկ տեղի ունեցավ Մոսկվայում Պուտին-Ալիև հանդիպումը, դրան անպայման բնականաբար կանդրադառնանք, բայց նախ սահմանային իրավիճակի մասին։ Սյունիք, Գեղարքունիք, հիմա էլ Երասխի ուղղությամբ լարվածություն, ադրբեջանական այս սադրանքը մինչև ուր կարող է գնալ եւ ինչ նպատակ է վերջո հետապնդում։ Ես կարծում եմ այդ սադրանքները պետք է դիտարկել Ալիևի Մոսկվա կատարած այցի շրջանակների մեջ, որտեղ մենք բազմաթիվ անգամներ նախկինում էլ վկայել ենք, որ նման հանդիպումներից առաջ անընդհատ սադրանքների ադիմ, որտեղ սա լծակներից մեկն է։ Ինչպես ռուսական կողմը հայտարարեց, Պուտինն ու Ալիևը քննարկել են նոյեմբեր 9-ի եւ հունվար 10-ի ստորագրած այդ փաստաթուղթը, 10-11-ի փաստաթուղթը, եւ կարծում եմ այս ձևով Ալիևը փորձում է ճնշում բանեցնել առաջին հերթին հայկական կողմի վրա, երկրորդ հերթին ռուսական կողմի, որպեսզի փոկի այն նպատակները ինքը ինչ ունի, մասնավորապես դա այսպես կոչված միջանցքների հարցն է, սահմանների ճանաչման հարցը, կարգավիճակի ամրագրման հարցը եւ նման մի շարք այլ հարցեր։ Բաքվի գործողություններն անկանխատեսելի են, բայց ամեն դեպքում, եթե փորձենք հասկանալ, հնարավոր է նաև լարվածության այլ օջախ ունենանք, օրինակ Տավուշի մարզում, ամեն դեպքում ոմանք նաև չեն բացառում դա նույնպես։ Այո, կարծում եմ, որ տարբեր տեղերում պարբերաբար մենք լարվածություն կունենանք, ամենչև իսկ բախումներ կունենանք, առայժմ գոնե մեծածավալ պատերազմ չեմ կանխատեսում, որովհետև Ադրբեջանը ինքը պատրաստ չէ առաջինը, երկրորդը արևմուտքը բավականին կտրուկ հայտարարություններով դեմ հանդես եկե, օրինակի տարբերություն 20 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր պատերազմի, երբ որ արևմուտքը ընդհանրապես մեկուսացած էր եւ զբաղվում էր իր խնդիրներով, սկսած ընտրություններ Միացյալ Նահանգներում, կորոնավիրուսը Եվրոպայում եւ այլն, եւ պահ հարմար օգտագործեց։ Հիմա այդքան աշխարհակական պահ հարմար չէ Ադրբեջանի համար, բայց այդուհանդերձ բախումների կգնա, ճնշումներ կբանեցնի, որպեսզի ցույց տա, որ հայկական կողմը չի ուզում կատարել իր ստանձնած պարտավորությունները, դրա միջոցով Ռուսաստանին ավելի ներքաշի, մյուս երկրներին ներքաշի, հասնելու, ինչպես ասացի, իր նպատակներին։ Ալիևը հայտարարություններ է անում պարբերաբար Զանգեզուրի միջանցքի մասին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի, դրան հետևեց այն, որ Մոսկվայում Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ նշեց դեռևս լուծման կարիք ունեցող ինչ-որ ցավոտ հարցերի մասին, երեկ էլ Ալիևի հետ զրույցում մոսկովյան հանդիպման ժամանակ ասաց, որ փոխզիջումային լուծումներ գտնելու անհրաժեշտություն կա։ Ինչ փոխզիջումների մասին է խոսքը, եւս ձեզ այդ փոխզիջումը ով պետք է անի դարձյալ Հայաստանը, թե Պուտինը ինչ-որ փոխզիջումների մասին փորձում է Ալիևին համոզել։ Ճիշտն ասած, ես այդ արտահայտությունը լսելուց հետո մտածում էի, թե ինչ զիջումների է գնացել Ադրբեջանը, նման բան ես չգտա, որտեղ ավելին նոյեմբեր 9-ի փաստաթղթից հետո Ալիևը ոչ միայն որպես զիջում չի արել, այլ ավելի շատ տարածք է ստացել 4.500 քառակուսի կիլոմետր, քան պատերազմի հետևանքով էր ինքը կարողացել նվաճել 3.500, հետևաբար զինադադարից հետո ոչ միայն զիջում չի եղել, այլ ինքը շարունակել է իր նվաճողական քաղաքականությունը, իհարկե Ռուսաստանի աջակցությամբ։ Փոխզիջում ասելով կարծում եմ նկատի ունեն Հայաստանի կողմից զիջումներ, մոտավորապես այսպես է թերևս մտածողությունը, որ մենք կարող ենք Հայաստանի նկատմամբ շատ ավելի լայնածավալ գործողություններ իրականացնել, դա չենք անում, դա դիտարկենք, այսպես ասած, զիջում, բայց այլ փոքր զիջումներ պիտի զիջեն, եւ դա կարծում եմ որևէ դեպքում պետք չի անել, որովհետեւ դա արդեն զիջում չի լինի, դա էապես արդեն իսկ ծանր մեր իրավիճակը կբարդացնի, որովհետեւ խոսքը չի գնում միայն այսպես կոչված միջանցքների մասին, ոչ միայն միջանցքը, այլ միջանցքների մասին, որովհետեւ փաստաթղթում հոգնակի է, այլ նաեւ խոսքը գնում է այսպես կոչված սովետական սահմանների ճանաչման, Դավիթ վարչական գծեր են դրա մասին հենց Պուտինն է ասել, որը ադրբեջանական կողմը գոնե մեկնաբանում է մի քանի կիլոմետր խորացված ձեր նշած Սյունիք, Գեղարքունիք, միգուցե Տավուշ հատվածներում եւ կարևորագույն խնդիրներն դա անկլավների հարցն է եւ այս անկլավների հարցը միայն, այսինքն տարածքի խնդիր չէ, օրինակ Տիգրանաշենի նախկին քարքին, որը 4.5 կիլոմետր ճանապարհի վրա է ընկած,
դա պարզապես մի քանի քառակուսի կիլոմետրի հարց չի լինելու, դա նշանակում է, որ Ադրբեջանը վերահսկելու է Հայաստանի, ասենք, արարատյան հատվածի եւ Վայոց-Ձոր ու Սյունիքի հատվածի կապը, որտեվ այդ ճանապարհը այդտեղով է անցնում։ Հիմա դա նշանակում է կամ մենք պիտի հսկայական գումարներ ծախսենք, շրջանցիկ ճանապարհ կառուցենք այդ 4.5 կիլոմետրը, կամ պիտի պարբերաբար ենթարկվեր նրանց զնումներին, արհամարհանքներին եւ նման քայլերի, որը չի կարելի, որտեվ ես ասել եմ, նորից եմ կրկնում, այո, մենք պիտի հանդես գանք խաղաղության օգտին, մինչև իսկ խաղաղության պայմանագիրը ստորագրելու օգտին, բայց պիտի հստակորեն նշենք, որ դրանից առաջ պիտի հստակեցվի, թե ինչ իրավական հիմքի վրա է սահմանները կայացվելու, սահմանվելու, որտեղ որ ասում են դելիմիտացիա, դեմարկացիա, նախ պիտի որոշվի իրավական հիմքը եւ սովետական վարչական սահմանները չեն կարող դա լինել, կավ բյուրոյի որոշումը դա չի կարող լինել, զանազան տեղական ինքնավարվարության մարմինների փոփոխությունները, որտեղ մենք այդպես խոսում ենք 2021 թվականի մասին, բայց օրինակ նույն Կապան-Գորիսի շրջանում 21 գյուղ 1929 թվականին է փոխանցվել Ադրբեջանին եւ որի պատճառով այսօր որոշ հայկական գյուղեր դարձել են խիստ սահմանային։ Հետևաբար սա շատ կարևոր է հստակեցնել, արդյոք վարչական սահմանները կարող են հանդիսանալ հիմք, թե ոչ։ Ես գտնում եմ, որ ոչ, մենք պիտի վերադառնանք մինչ սովետական շրջանի արկա իրավական փաստաթղթերին եւ սահմաններին, առավել եւս, որ Ադրբեջանը ինքն է հրաժարվել 1991 թվականի հոկտեմբերի 18-ի իր պետականության վերականգնման սահմանադրական ակտով սովետական Ադրբեջանի իրավապայմանագրային ժառանգությունից։ Բայց ինչպես կարող ենք դրան գնալ ըստ ձեզ։ Կարծեք հիմա ուրիշ գործընթաց է ընթանում։ Որտեղ դրա մասին մենք չենք խոսում։ Օրինակի համար, երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսած իր Եվրոմիության ներկայացությամբ խոսեց այն մասին, որ մենք պատրաստ ենք դելիմիտացիայի, բայց Ադրբեջանը համաձայն չի, սխալ շեշտադրում էր, առաջին մասը ճիշտ է, մենք պատրաստ ենք, բայց պիտի ասեր, բայց մենք պիտի հստակեցնենք իրավական, այսինքն դրա մասին մեր իշխանությունները պարբերաբար պաշտոնապես պիտի հայտարարեն, շեշտելով, որ խաղաղությանը պատրաստ են մինչև իր սահմանի ճանաչմանը, որտեվ այս մեղադրանքն, բայց իրենք պիտի ասեն, մենք չենք կարող ընդունել վարչական բաժանարար գծերը որպես սահման, մենք պիտի դա անենք միջազգային իրավունքի հիման վրա, ուրեմն եկեք տեսնենք ինչ միջազգային իրավունքի փաստաթղթեր գոյություն ունեն դրա վերաբերյալ։ Ես գտնում եմ, որ ազգերի լիգայի համապատասխան զեկույց առաջարկը 20 թվականի փետրվարի 24-ի դա ամենավերջին եւ ամենաիրավական հիմքն է, դրա մասին պիտի խոսվի եւ կարելի է հանգիստ առաջարկել, որ եւ սա միակ դեպքը չէ, որ միջազգային դատարանը նման հարցեր է քննում, միջազգային դատարանը իրավունք ունի իր ստատուտի 35-րդ հոդվածի 2-րդ մասով տալ մեկնաբանություններ փաստաթղթերի կարգավիճակի վերաբերյալ, ինքը սահմաններ չի որոշում, բայց փաստաթղթերի կարգավիճակ կարող է որոշել, օրինակ մենք ներկայացնում ենք մեր փաստաթղթերը որպես հիմք, օրինակ ազգերի լիգայի զեկույցը, նրանք ներկայացնում են օրինակի համար սովետական ինչ որ վարչական սահմաններ կամ կավբյուրոյի որոշում եւ ասում են այս պատճառով մերն է, կամ ասում են, որ գիտեք, քանի որ սովետական տարիներին եղել է մեր տարածքում կամ մեր ենթակայության տակ, այդ մերն է։ Մենք հանգիստ կարող ենք դրա մասին խոսենք, որովհետեւ Ադրբեջանը չի եղել սովետական սուվերեն երկիր, հետեւաբար ինքը չի ունեցել տարածք, այսինքն նրա գերիշխանություն, սուվերենիտետը որևէ տարածքի վրա չի տարածվել, մասնավորապես դրա վերաբերյալ կա Միացյալ Նահանգների Captive Nations Law օրենքը, ընդունված կարծեմ դեռևս 50-51 թվականներին այդ ժամանակներից, որը հստակորեն նշում է, որ եւ Ադրբեջանը եւ Հայաստանը օկուպացված տարածքներ են իրենց կարգավիճակով, իսկ օկուպացված տարածքները եւ այդ ժամանակահատվածը անօրինական է, այդտեղ որևէ գործողություն չի կարող դիտարկվել օրինական։ Փոխզիջումների մասին խոսեցինք, բայց փաստորեն Հայաստանին պարտադրում են փոխզիջումներ եւ այդ պարտադրանքը գալիս է ռուս-ադրբեջանական համագործակցության արդյունքում Արևմուտքը ինչ դեր կարող է ունենալ, որպեսզի Հայաստանը մի փոքր ավելի պակաս ճնշումների ենթարկվի այս տանդեմի կողմից։
կարծում եմ արևմուտքը արդեն իսկ սկսել է որոշակի գործողություններ իրականացնել, որովհետև այն կարևորագույն հայտարարությունները, որոնք օրինակ տարբեր պաշտոնյաներ են անում, Եվրոմիության պաշտոնյաներ են անում, Ֆրանսիայի պաշտոնյաներ, Միացյալ Նահանգների, դա արդեն գործողություն է։ Շատերը չեն պատկերացնում, որ միջազգային հարաբերությունների մեջ հայտարարությունը ինքնին կարևոր գործ է։ Ի վերջո խոսքն է միջազգային հարաբերությունների մեջ գոնե գործի առաջին մասը։ Եվ բառացիորեն հենց շատ հետաքրքիր է Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավարը Բոբ Մենենդեսը իր հայտարարության մեջ հերթական անգամ կոչ արեց, ավելին ինքը կոչ արեց ամերիկյան կողմին, որ պետք է ցույց տալ Ադրբեջանին, որ այս վիճակը անընդունելի է։ Սա շատ կարևոր շեշտադրության փոփոխություն, այսինքն առաջ կոչ էին անում Ադրբեջանին, որ զորքերը թանի, հիմա սկսել են կոչ անել սեփական իշխանություններին, կոչ անելով, որ քայլեր ձեռնարկեք եւ ստիպեք։ Եվ հետաքրքիր է, որ Մենենդեսը ոչ թե խոսեց հայ-ադրբեջանական սահմանի ոտնահարման մասին, որ դրանով իսկ կարծեք թե ինչ որ ձևով ընդունելով սահմանը, նա առաջին անգամ օգտագործեց Հայաստանի ֆիզիկական տարածք հասկացություն, այսինքն սա նշանակում է, որ ամերիկյան կողմը սկսել է հասկանալ, որ ֆիզիկական տարածքը, այսինքն այն տարածքը, որը վերահսկում է Հայաստանի Հանրապետությունը հիմա, եւ այն սահմանը, որը իրավական հայ-ադրբեջանական սահման են, դրանք տարբեր բաներ են, որտեղ կա ֆիզիկական տարածք, դե ֆակտո տարածք եւ կա դե յուրե տարածք։ Սա շատ կարևոր շեշտադրության փոփոխություն է, հուսանք, որ այս գործընթացը դեռևս կխորանա, բայց ակնհայտ է, որպեսզի ճնշումները բանեցվեն եւ Ռուսաստանի եւ Ադրբեջանի վրա, որպեսզի հնարավորին ինչ-որ բանի անցնել։ Առանց ճնշման այդ երկու երկրներն էլ չեն շեղվի իրենց որդեգրած գծից։ Արևմուտքի այս ակտիվացում, բայց կարծեք ռուսական կողմին այնքան էլ դուր չի գալի, օրինակ այսօր Կրեմլի խոսնակն ասել է, որ անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի բանակցություններին, նշել է, որ այո, Եվրամիության աջակցությունը ընդունելի կլինի, եթե ինչպես կարող է արևմուտքը այս եթեները շրջանցելով որևէ շահավետ գոնե հայկական կողմի շահերը պաշտպանող ազդեցություն եւ ներգործություն ունենալ բանակցություններում։ Բնական է, որ Կրեմլի դուրը չի գա, որովհետև Կրեմլին հաջողվել է արևմուտքին դուրս մղել այս գործընթացից, եռանախագահների երկու անդամներին Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային եւ Թուրքիային ներս բերել եւ Թուրքիայի ըստ էության մեր հաշվին սակարկությունների գնալ։ Հիմա ինքը լավ է հասկանում, այսինքն Կրեմլը լավ է հասկանում, որ եթե արևմուտքը նորից մտնում է խաղի մեջ, ինքը չի կարող մեր հաշվին զիջումներ անել Թուրքիային։ Հետևաբար Կրեմլի ամբողջ նպատակը այն է մեր հաշվին բարելավել հարաբերությունները Ադրբեջանի եւ հատկապես Թուրքիայի հետ, իդերև կլինի։ Սա կարևոր հանգամանք է։ Արևմուտքն լավ է հասկանում, որ գնում է Ռուսաստան-Թուրքիա մերձեցում եւ այդ մերձեցումը ուղղված է իր դեմ, հենց այս պատճառով արևմուտքը սկսել ակտիվանալ առաջին հերթին, որտեվ եթե միայն այսինքն ոտնահարվեր հայկական շահերը, բնականաբար շատ ավելի հանդուրժող կլինեին, բայց հիմա արևմուտքը լավ է հասկանում, որ Հայաստանը չի միայն տուժող, իրենք են տուժող, իրենք դուրս են դրվում գործընթացից դուրս գալու, իրենք տարածաշրջանից են դուրս դրվում, իսկ տարածաշրջանը Հարավային Կովկասը հարաճուն կարևորություն է ներկայացնում, իրենք հասկանում են Իրանի խնդիր ունեն, որը որևէ ձևով դեռևս չի կարողանում լուծել, թեև որոշ առաջընթաց կա գոնե ամերիկյան կողմից, բայց իրանական կողմը որդեգրել է բավականին կոշտ քաղաքականություն։ Իրենք հասկանում են, որ Ռուսաստանը փորձ անելու վերականգնել միգուցե ռազմական ճանապարհով իր ներկայությունը Հարավային Կովկասում եւ սա կապում են հենց Ուկրաինայի եւ Բելարուսի քաղաքականության հետ։ Դրա համար այս ամբողջ այսպես դիտարկում են մի ամբողջության մեջ։ Արտաքին քաղաքական, այսպես ասենք, նախանշանները եւ քայլերը, մի քիչ վեհերոտ, դեռևս փոքր քայլերը լավ են։ Բայց շատ կարևոր է հասկանալ, թե արևմուտքը ինչքանի է պատրաստ գնալ, ինչ խորությամբ, շատ բաներ կախում կունենա, ես կարծում եմ, ռուս-չինական այս հիմա գործընթացը սկսել, որով Ռուսաստանը փորձում է սիրաշահել Չինաստանին եւ լինել Չինաստանի հետ, լավ հասկանալով, որ իր ուժերը բավարար չէ դիմակայելու արևմուտքին։ Ես կարծում եմ Պուտինը կձախողի, չի հաջողի Չինաստանը, որովհետև Չինաստանը երբեք հանուն Ռուսաստանի չի փչացնի իր հարաբերությունները արևմուտքի հետ, ինչպես Ռուսաստանը չի ուզում հանուն Հայաստանի փչացնել իր հարաբերությունները Թուրքիայի եւ դրա մասին խոսում է, որովհետև Թուրքիան շատ ավելի կարևոր է, լինել Չինաստանի համար արևմուտքը շատ ավելի կարևոր է, դա հիմնական շուկան է, քան Ռուսաստանը։
Դրա համար մեզ դիմանալ է պետք, մեզ հուսանք որ Նիկոլ Փաշինյանը չի ստորագրի անընդունելի, ես մինչև կասեի դավաճանական որոշ փաստաթղթեր, մի քիչ մինչև աշուն մենք դիմանանք աշտան վերջ, կարծում եմ նոր հնարավորություններ կբացվի, ստիպված Ռուսաստանը ենթարկվելու է արևմուտքի պահանջներին եւ մեզ վրա ճնշումը թուլանալու է, իսկ առանց ռուսական հավանության կամ ինչպես ընդունված է Դաբրոյի Ադրբեջանը միայնակ չի կարող գնալ լայնածավալ պատերազմի, որտեղ դա արդեն այլ խաղացողների մեջտեղ կբերի։ Ամեն դեպքում Ալիևի հռետորաբանությունը կարծեք ագրեսիան այդքան էլ չի նվազեցնում մինչև հիմա, նաև խոսում է, որ վերջ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը այլևս գոյություն չունի, հարցը փակված է, բայց Արցախի կարգավիճակի հարցը կարծեք արկախված է, այս դեպքում նույնպես ռուսական եւ արևմտյան մոտեցումները կարծեք տարբեր են, Ռուսաստանն ասում է այդ մասին դեռ վաղ է խոսել, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող մյուս երկրները նշում են, որ կա այդ խնդիրը եւ դրա մասին պետք է մտածել։ Ուր կգնա այս առճակատումը, եթե հաշվի առնենք, որ հենց Մինսկի խմբի համանախագահության շրջանակում են տարակարծությունները։ Ալիևը հասկանում է, որ հիմա ինքը պիտի ամրագրի այն, ինչ որ ինքը կարողացել է ստանել պատերազմի հետևանքով։ Հետևաբար պարտադրի, այսինքն, ասենք խաղաղության պայմանագիր լավ բառախաղաղություն, բայց դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է ընդունել, որ այդ հակամարտություն չկա, հետևաբար կարգավիճակի առջ կա, ամեն ինչ լուծված է, հայեր են, մի քանի հազար հայ է ապրում իմ տարածքում, թող շարունակի ապրել, ինչ է եղել, դրանց ինքը կամաց դուրս կմղի։ Դրա համար Ալիևը շտապում։ Իսկ մեզն էլ ինչպես ասած, մեզ էլ դիվանալ է պետք մի քանի ամիս, սա չամրագրել այս վիճակը։ Այո, արևմուտքը հստակորեն հանդես է գալի կարգավիճակի հարցով, որովհետև կարգավիճակը հնարավորություն է տալիս միջամուխ լինել, որպես եռանախագահության անդամ երկրներ Հարավային Կովկասի գործերին։ Եթե չկա հակամարտություն, ուրեմն չկա հակամարտությունը լուծող խմբի կարիք։ Այսինքն ոչ Մինսկի խումբ, ոչ Մինսկի խմբի նախագահություն։ Հետևաբար իրանք սա շարունակելու են պնդել եւ մենք տեսնում ենք, որ բոլոր հայտարարեն Ռուսաստանի դիրքորոշումն է հետաքրքիր, որ Ռուսաստանը ոչ թե չի ասում, որ հակամարտություն չկա Ադրբեջանի նմանը, դուք իրավացիորեն նշում եք, որ ներկայումս չկա։ Դա հետագայի հարց, այսինքն Ռուսաստանը ամեն դեպքում հարցը չի փակում, որտեղ ինքը վստահ չի, որ Ադրբեջանը իր տված խոստումները կկատարի, իսկ խոստումները դա անդամակցությունն է ԵԱՏՄ-ին եւ ՀԱՊԿ-ին։ Այս պատերազմի գումարը գինը վճարել է Ռուսաստանը մեր հաշվին Ադրբեջանին, որովհետեւ Ադրբեջանին բերի իր գլխավորության պատկառույցների մեջ, ինչպես ժամանակին 100 տարի առաջ համաշխարհային հեղափոխության համար այդ գործընթացի մեջ ներգրավելու համար թուրքերին վճարում էին մեր տարածքներով, ասենք Կարսով, Ուլսինյան Հայաստանով, Նախիջևանով եւ այլն, բայց Թուրքիան այն ժամանակ չիրականացրեց, հիմա էլ Ալիևն է փորձում դա չանել, իսկ Ալիևը որովհետեւ դա չանի, նա էլ դնում է Պուտինի առջև այն խնդիրները, որ մեր պայմանավորվածությունը չի կատարվել ամբողջովին։ Այսինքն եթե դուք ինձանից պահանջում եք, որ ես այդ վերջնական քայլը անեմ, դուք էլ պիտի խոստացածը անեք, մասնավորապես այդտեղ այդ միջանցքի կամ կոմունիկացիայի հարցն է իրենց համար, որովհետև Ալիևը մի ապուշային հայտարարություն արեց, հենց բառացիորեն այսինքն նորից, իհարկե բավականին խորամանկ, որ շատ լավ ասեց 38 կիլոմետր Հայաստանով անցնում, կրճատեց, այդ մեղրին 38 չի, այնտեղ 48 է, ինքը Երևանի Վադին արդեն համարում է ադրբեջանական տարածք եւ ասած, տեսեք, մենք սրա դիմաց ելք ենք տալու Հայաստանին Ադրբեջանի վրայով դեպի Ռուսաստան, բայց բոլորս հասկանում ենք, չէ, որ դա լինելու է թղթի վրա։ Այսինքն հարցը այսպես է, երկու մակարդակով Ադրբեջանը իր խաղաղ, երեք ես կասեի, հայ-ադրբեջանական, որտեղ ինքը կոշտ է եւ ռազմականապես սպառնալից եւ այլն։ Մյուս մակարդակը դա ռուս-ադրբեջան, Ռուսաստան-Հայաստան մակարդակն է, որտեղ Ալիևը այսպես խուսանավելու քաղաքականությունը բավականին կոշտ, բայց նաեւ ինչ որ ելքեր է թողում հնարավորության եւ երրորդ մակարդակը դա արդեն այսպես միջազգային այլ երկրների մակարդակն է, որտեղ դե Ալիևը լրիվ հանդես է գալիս աղավն ու այսպես փետուրները վրան փակցրած, իրականության մեջ ինքը բազեյա էս կասեի անգամ գիշանգղ եւ քաղաքականությունն էլ գիշանգի քաղաքականություն է։ Դուք ՀԱՊԿ-ից խոսեցիք, որ Հայաստանի հաշվին Ռուսաստանը որոշակի գործողությունների է գնում։
Հիմա Ադրբեջանի բացակայության պայմաններում արդեն կազմակերպությունը Հայաստանի համար ռազմավարական գործընկերոջ դեր չի կատարում։ Ինչ կլինի, եթե Բաքուն նույնպես հայտնվի հապկի կազմում, եւ արդյոք այս դեպքում Հայաստանը չպետք է իր անվտանգային ռազմավարությունը կառուցելիս մտածի եթե ոչ հապկից կամ ԵՏՄ-ից դուրս գալու, ապա գոնե մի քիչ ընդլայնելու անվտանգային առումով համագործակցությունը այլ կառույցների, այլ վեկտորների հետ։ Հապկը բեռելացին կազմակերպություն էր եւ մի քանի դեպքերում արդեն ցույց տվեց, որ ինքը չկա։ Մենք Հայաստանը օրինակն ենք բերում, բայց ինքը իրեն լավ չդրսևորեց ոչ Կիրգիզստան, Տաջիկստան, մեծ բախման դեպքում, ոչ այս վտանգի դեպքում, ավելի շատ խոսակցություններ անում, որևէ քայլ չի անում։ Իսկ հապկը Հայաստանը պիտի դուրս գա հապկից։ Հապկը դա մի կառույց է, որը սահմանափակում է մեր անվտանգության հնարավորությունը։ Այսինքն մենք մտել ենք անվտանգություն ուժեղացնելու նպատակով այդ կառույցի մեջ, բայց հակառակն ենք ստանում, որտեղ անդամակցությունը հապկին մեզ թույլ չի տալիս այլ երկրներից աջակցություն ստանալ նրանցից երկում։ Եվ պետք չէ հապկը նույնականացնել Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Ի վերջո, մեր եթե ընդունում ենք ճակերտավոր մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, դա հապկի շրջանակում չի, դա երկկողմ հարաբերություններն է։ Եվ եթե մենք հապկից դուրս են գալու, չի նշանակում մենք չեղարկում ենք Ռուսաստանի հետ մեր պայմանագրերը, դրանք շարունակում են մնալ եւ Ռուսաստանի ցանկության պարագային դրանք կարող են իրականացվել, բայց քանի որ Ռուսաստանը արդեն բացահայտ հայտարարում է, որ մեր եւ Հայաստանի շահերը հակոտնյա են, իրարամերժ են, ես չեմ պակավ տեսնում, թե եթե մեր շահերը իրարամերժ են, ոնց կարող է քայլեր ան, անգամ պատերազմի ժամանակ, եթե հիշում ես, Ռուսաստանը օգտագործում էր ravna-udalonni բառը, հավասարահեռ, որ անհետեցություն, այսինքն մի կողմից իր ստրատեգիական դաշնակիցն է, իսկ մյուս կողմից ոչ։ Թեև կարծեք թե այս բանի ժամանակ այցի ժամանակ Ալիևի, ես մի հատ պիտի ստուգեմ, ինձ ասեցին, բայց ես ինքս չեմ լսել, որ Պուտինն օգտագործել է Ադրբեջանի հարցերին ստրատեգիական դաշնակից բառը։ Մինչ այդ օգտագործում էր ստրատեգիական գործընկեր բառը։ Հիմա եթե դա ճիշտ է, ստրատեգիական դաշնակից, այդ ձև չի լինի, ոնց երկու տշնամի պետությունները չեն կարող միաժամանակ ստրատեգիական դաշնակից լինել։ Դրա համար ամեն պարագային հապկից պետք է դուրս գալ, որը մեզ հնարավորություն կտա Ռուսաստանի հետ հարաբերությունների զուգահեռ այլ հարաբերություններ զարգացնել, ում շեշտել զուգահեռ եւ ոչ թե փոխարեն, որտեվ այդ զուգահեռ ինքնին մեռնող զուգահեռ է, բայց գոնե մենք կկարողանանք մինչև մեռնելը զարգացնել այլ հարաբերություններ այլ երկրների հետ։ Հայաստանի ներքաղաքական հարցերին նույնպես անդրադառնանք, պարոն Պապյան, վստահաբար հետևել եք վերջին նշանակումներին եւ պաշտոնաթողություններին, Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղաշակ Հարությունյանը հրաժարականի դիմում ներկայացրեց, նրա փոխարեն նշանակվել է նրա փոխարեն չէ, նախարարի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ նշանակվել է Արշակ Կարապետյանը, որին ի դեպ Նիկոլ Փաշինյանը ժամանակին քննադատում էր։ Արտգործնախարարությունում նույնպես փոփոխություններ են, Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի նախկին քարտուղար նշանակվել է առաջին տեղակալ նախարարի, այլ պաշտոնների թեկնածուների անուններ են շրջանառվում։ Այս կադրային քաղաքականությունը ձեզ համար հասկանալի է տրամաբանությունը։ Հասկանալի չէ եւ ընդունելի չէ։ Պիտի հիշենք, որ Նիկոլ Փաշինյանը ճակերտավոր հեղափոխության օրերին ինչ խոստումներ էր տալիս։ Նա ասում էր մարդիկ պիտի իրենց պրոֆեսիոնալիզմի, իրենց աշխատանքային վաստակի եւ նման նշանակումներ ստանան, բայց այսօր ինքը քաղաքականությունը իրականացնում հստակորեն այն ինչի դա օրենք ասում ԽՑԲ խնամի ծանոթ բարեկամ գումարած կուսակցական հավատարմություն, չեմ ուզում ասել պետության նկատմամբ հավատարմություն, որովհետև դա պետությունը ընդունել է, կուսակցական հավատարմություն։ Մենք լուրեր ունենք, որ մեր դիվանագետներին աշխատանքից հանում են այն պատճառով, որովհետև քննադատում են ներկա իշխանությունների քաղաքականությունը, որը դիվանագետի գործն է։ Գիտեք, ես կոլեգիայի անդամ եմ եղել արտաքին գործերի նախարարության եւ դա շատ բնական էր, բայց դա այն Վարդան Օսկանյանի ժամանակ էր, որ մենք շատ դաժան քննադատության էինք ենթարկում քաղաքականությունը, այս կոլեգիայի նիստը դրա համար է։ Ուրիշ բան, երբ որ ընդունում վամա քաղաքականությունը վերջնականապես, դու կամ պիտի ենթարկվես ի կատարածես այդ քաղաքականությունը կամ տիրաժարական տաս, բայց քննարկումը իսկ հիմա դա էլ չկա։ Եվ մենք տեսնում ենք ցավոք սրտի, այսինքն ցանկացած քննադատություն, իսկ քննադատությունը պիտի լինի անգամ իշխանության ներսում, հենց դրա համար էլ հատուկ մարմիններ են ստեղծում, այդ տարբեր տեսակետները բան, Նիկոլ Փաշինյանը շատ վատ է ընդունում եւ չունենալով գրեթե կադրային բազա,
Մենք տեսնում ենք կարևորագույն նախարարությունները մնացել են առանց ղեկավարների, այդ հիմա շատ հետաքրքիր տակտիկա է, առաջի տեղակալներ նշանակելով, հետո դրանց նշանակել որպես ժամանակավոր պաշտոնակատար, այդպես շարունակել, բայց գիտեք, այս երկուսն էլ ուժային նախարարություններ են։ Արտաքին գործերի նախարարությունը եւս ուժային նախարարություն է, մենք մոռանում ենք դրա մասին։ Այնտեղ եւս ծառայություն է, այնտեղ եւս աստիճաններ ունեն մարդիկ, այսինքն այդ հիերարխիկ ենթակայությունը կա եւ առաջի պաշտպանական առաջի գիծը դա առաջի խրամատը չի, դա արտաքին գործերի նախարարությունն է եւ եթե պաշտպանության նախարարությունը մտնում է արդեն գործի մեջ, դա նշանակում է արտաքին գործերի նախարարությունը ծախողել է, այս է ամենակարևոր գործառույթը, տեսեք, արտաքին գործերի նախարարության խնդիրներից մեկը դա մշտապես դաշնակիցներ որոնել, գտնել, դաշնակցային եւ բարեկամական հարաբերություններ հաստատելն է, մենք այսօր տեսնում ենք, որ գրեթե դա չունենք, գոնե պաշտոնապես չունենք։ Ասենք պաշտոնապես ենք Ռուսաստան իրականության մեջ չունենք, արևմուտքի հետ էլ չունենք։ Խիստ սահմանափակվել են մեր բոլոր տեսակի հարաբերությունները եւ այս պարագային, երբ որ երկիրը պատերազմի մեջ է, մենք չպետք է մոռանանք, որ զինադադարը չի դադարեցնում պատերազմը, դա ռազմական գործողություններն է դադարեցնում։ Պիտի հնարավորինս լայն ընդգրկում ունենային ոչ այսպես ասած ռազմական հնարավորությունների երկրի, այսինքն դրանք շատ ավելի պիտի օգտագործեն, մենք չենք տեսնում։ Մենք օրինակ չենք տեսնում Նիկոլ Փաշինյանի կամ նրա այսպես ասած առաջի շրջապատի մարդկանց այցելությունները տարբեր երկրներ, ես էլի որպես ներսի մարդ ասեմ, գիտեք, այն ժամանակ կար մարդ, որի հայացքները ես չեմ կիսում, ասենք Ժիրայր Լիպարիտյան կար, որի հետ մենք լուրջ տարաձայնություններ ունենք, բայց ասենք որպես նախագահի գլխավոր խորհրդական անդամ, նա նման վիճակներում տասնյակ երկրներ էր շրջում, պտտվում, հանդիպումներ ունենում, խնդիրներ լուծում եւ դրա մասին հաճախ հասարակությունը չէր ել իմանում։ Մենք ունեինք լավ դիվանագետներ, որոնց այդ խնդիրներն են տրվում։ Իսկ գուցե հիմա էլ լինում են, բայց հասարակությունը չի։ Վստահեցնում եմ, եթե լինեին, ես հաստատ կիմանայի, չէի բանանա, բայց չէի նշի, բայց կասեի, որ կա։ Սահմանադրական դատարանի որոշումից եք տեղյակ, փաստորեն արտահայտ խորհրդարանական ընտրությունների արդյունքները ուժի մեջ մնացին։ Շուտով կլինի նոր գումարման խորհրդարանի առաջին նիստը, ինչպիսի խորհրդարան ենք ունենալու ըստ ձեզ։ Իդեպ նաև տեղյակ եք, որ ինքնաբացարկների դիմումներ եղան, այդ թվում Հայաստան դաշինքը գլխավորող Ռոբերտ Քոչարյանը հրաժարվեց պատգամավորական մանդատից։ Ինքնաբացարկների մեծ մասը իշխող ուժի կողմից ես կարծում եմ պայմանավորված է գործադիրում ինչ որ պաշտոններ ստանալու պայմանավորվածությամբ Ռոբերտ Քոչարյանը ինքը ասել է եւ դա կանխատեսելի էր, որ ինքը խորհրդարան չի գնալու, ինքը ինչպես ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը կփորձի իրեն ավելի հեռու եւ մի փոքր բարձր պահել այդ ամբողջ գործընթացից, բայց ինքը կլինի այդ քաղաքական ուժի ղեկավարողը եւ ինքը կշարունակի իր պայքարը, որտեղ միայն այդ պայքարի պարագայինն է ինքը որոշակի արժեք կներկայացնի Մոսկվայի համար, եթե ինքը դադարեցնի, ինքը արժեք չի ներկայացնի, իսկ խորհրդարանը լինելու ավելի վատը, քան նախկին բոլոր խորհրդարանները, որովհետեւ այս բոլոր 3 ֆրակցիաներն էլ խմբերն են, դրանք պրոկրեմլյան եւ Կրեմլին սպասարկող ուժեր են, չկա որևէ գոնե ձևականորեն արևմտյան որևէ ուժ, որը գոնե ինչ-որ հարցեր կներկայացնի եւ գնալու է թե ով ավելի իր բարեհաճությունը, եթե ավելի ուրիշ բառեր չօգտագործենք, Կրեմլի նկատմամբ ցույց կտա։ Իհարկե այդտեղ Հայաստան դաշինքը կլինի առաջի տեղում եւ երկրորդ տեղում կլինի իր Կրեմլահաճության մասին խոսքը։ Կլինի մոռացալ երրորդ բանը Սերժ Սարգսյանի խումբը, այսպես պատիվ ունեմ դաշինքը։ Այո, պատիվ ունեմ, այսպես որ բաներ աստեղծած պատիվ ունեմ, բանը, բայց Սերժ Սարգսյանը իհարկե ղեկավարության պետք է գործի եւ Նիկոլ Փաշինյանն էլ կմրցի նրանց հետ Կրեմլի առաջ ավելի շատ ինչ որ խնդիրներ լուծելու համար։
Այս դեպքում արտախորհրդարանական ուժերի դերի բարձրացում չեք կանխատեսում եւ միգուցե նրանք շատ ավելի ակտիվ եւ աշխույժ լինեն հակակշռեն ձեր ասած կրեմլահաճո խորհրդարանին։ Դե որոշ ուժեր կան, որ պիտի փորձեն, օրինակ ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը պիտի շարունակի իր պայքարը, չգիտեմ, հանրահավաքներ շուտով կսկսենք, ինչ որ հայտարարություններ, հանդիպումներ ինչ որ անում ենք, բայց դա ամեն դեպքում արտախորհրդարանական է, այսինքն դա խորհրդարան ներսում չէ, եւ արտախորհրդարանական ուժերը չեն, որ ներկայացնում են երկրի քաղաքականությունը։ Երկրի քաղաքականության առաջին արդեն գործադիրն է ներկայացնում ղեկավարությամբ Նիկոլ Փաշինյանի, երկրորդը խորհրդարանը։ Այստեղ մի, այսպես ասած, դրական բան կարող է լինի, սպասենք տեսնենք, դա այն է, որ Նիկոլ Փաշինյանը լավ է հասկանում, եթե ինքը ստորագրի բոլոր այն փաստաթղթերը, որոնք Կրեմլը դեմ ատալու, որ ինքը ստորագրի, դրանից հետո ինքը դառնալու է ավելորդ Կրեմլի համար եւ շատ արագ նույն Կրեմլը այստեղ Հայաստանում ժողովրդին ոտի կհանի, նույն այդ երկու դաշինքների մասնակցությամբ եւ իսկապես հայրենասեր ուժերի մասնակցությամբ, ովքեր ակամայից կհայտնվեն բոլորը նույն դաշտում, բայց քանի որ այդ փաստաթղթերը կլինեն հստակորեն հակահայաստանյան, ժողովուրդը ոտի կհայտնի եւ նույն Կրեմլի օգնությամբ Նիկոլ Փաշինյանին կգցեն։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը կարծում եմ կհասկանա եւ կփորձի իր քաղաքական կյանքը երկարաձգել եւ չստորագրել նման փաստաթղթեր։ Շնորհակալ եմ պարոն Պապյան զրույցի համար։ Հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ Factor TV-ի զրուցակիցն էր Modus Vivendi հետազոտական կենտրոնի հիմնադիր քաղաքագետ Արա Պապյանը։